Ողջույն է բਾਰੇ գալուս 24 news-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ ո՞րն է արվելագետ, առաջաշրջանային փորձագետ Արմեն Պետրոսյանը, պարոն Պետրոսյան, բարձր շնորհակալ եմ ձեր մասնակցության համար։ Պարոն Պետրոսյան, ձեր ունեցած խրուբենյան կլեճ բանակցностей երրորդ հանդիպումը Վիեննայում, Ավստրիայում, հենց առաջարկում եմ քննարկման առարկա դարձնել հենց այս կարևոր հանդիպումը, քանի որ ինչպես հասկանում ենք, խաղասերան ներդրված հայթրուկական հարաբերեջների կառկավ կառկավարման հայթրուկական երկխոսության հարցը, հանդիպումը օգեծվեց Հայաստանի համար ներքաղաքական տեսանկյունից բավականին բարդ եւ պայթունավտանք իրավիճակում, ինչ Հայաստանը ներքաշվածը բավականին բարդ գործընթացների մեջ արտակին ֆրոնտում, այն նաեւ ծխում է Ներսից խոսքը դիմության նախաձեռնած շարժման մասին է, խնցեմ։ Շնորհակալություն։ Դեսեք, այո, մենք զուգահեռ գործընթացներ ենք ականատես լինում եւ երկրից դուրս, այսինքն ըն, գործընթացներ, որոնք կային միջև Հայաստանի ներսում, ուրեմն քաղաքական իրավիճակի լարվածությունը, Եմ իհարկե դրան որոշակի դերաբան որոշակի ազդեցություն ունենում նաև քաղաքական իրավիճակի եւ անհետագայում կարող է ունենալ եւ դրական առումով բացական առումով այստեղ քրկին հայս միշտ եմ նշել վերջին առնվազն 2 ամիսների ընթացքում իմ վերլուծությունների ընթացքում որ չափազանց կարեւոր է այն պատմական ժամանակահատվածը որի ընթացքում տեղ ունենում այս գործընթացները այսինքն այս ժամանակահատվածում տեղի ունեցած ցանկացած գործընթաց իրողություն պետք է գնահատել, վերլուծել հաշվի առնելով աշխարհակայական իրավիճակը պայմանավորված ուկրաինական ճգնաժամով այս դამատը ամենակարևոր գործոնն է այս շարունակությունը։ Միանշանակ ինչու՞, որտեւ դա ուղիղ ազդեցություն ունի բոլոր process-ների վրա։ Այդ թվում ինչ ոչ նայ մեր ներքահաղական, հա, գործընթացները, որոնց ըը ուրեմն որտեղի ակտիվացման հետևանք է իր կամ արդյունք է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հնչեցված տեսակետները որը մը Արցախյան հիմնախնդրի հետ հետ կապված այո այո այդ այդ բան գործընթացն է հետ կապված։ Այստեղ ի՞նչն է կարող, tesek ուղիղ համեմատական կա գործընթացը հայ-թուրքական ակնհայտ կերպով դանդաղել ակնհայտ կերպ, որտեղ այս գործընթացը ինքը megenարկեց 2000 21 թվականի դեկտեմբերի քեսին եւ ոչ միայն ուկրաինական պատրիազմ մեկնարկը հատկապես турքական կողմից մեկնակատում են շատ արագ տեմպ ըհը գործընթացը որակալ վերելելու։ Բարձր են չի համար Թուրքիան տարբեր խնդիրներ ունի ցույցն դրա մասին։ Ես բազմիցս խոսել եմ, հիմա չանդառնամ։ Բայց ուկրաինական ճկնաժամի մեկնարկից հետո տեսնում ենք հակառակ процеսը։ ըհը Թուրքիայի կողմից բացահայտ դանդաղեցում կործանցել եք, դա գիտեք, այսպես մի տպավորություն է, որ թուրքական կողմը espèce ինչ-որ ազա ձը լծրել կամ այս նույն բանակ-բանակցությունների ընթացքում այնպես պատկերավոր օրինակ Բեմը նստած ազա հատիկներ են հաշվում, mm -hmm. այնքան են ձգտում, այնքան ցկում գործան եւ այնքան մաներ խնդիրների վրա են փորձում կամ օրակարգ ելնել որպիսի այս բահին չգնան իշխոր կարևոր քալերը որտեւ իրենց նպատակը գեր կան այս գործ ընդացի մասով բարձ է տարածած շրջանում հարավային կովկասում այս դիրքերի համրաբնդումը եւ այս գործ ընդացը մյուս գործընկերների վրա վաճառելը իսկ այս բահին քանի որ թեր իրավիճակ է նաեւ աշխարհական բախումից հաշվով անուղակի բախում դրանք╚ը ուղակի ազդում են նաև այս գործ ընթացնելը։ Եթե տեսեք հետաքրիր է հետաքրիր է հայտարարությունները այս հանդիպումների հետ կապված, նույնական են ովանդակային առումով, եւ եսպես նշում է առանց նախագողմերը իրենց ըստահությունն են, իրենց համազայնությունն են հйтնել գործընթաց առանց նախապայմանների շարունակելու բայց ի՞նչն է այստեղ կարևոր այդ առանց նախապայմաններին ավելի շատ վերաբերում է ոչ թե կառկարման գործընթացին այլ այդ հատուկ ներկայացիչների երկխոսությանը երևի թե հանդիպում են ուղակի զրուցում են աստվորդ բովանդակություն դրատակ չկա հակառակը մենք տեսնում ենք աստիճանաբար ավելի ակնհայտ Պան เปտրոսյան Եթե որ ասում են առանց նախապայմանների անթածակ կրկնում են մի անգամ ասացին հասկացանք երբ որ անթած կրկնում են մի գուցե իսկապես նախապայմաններ կա Այո իհարկե իհարկե հենց դրա մասն է խոսքը որովհետև տեսեք բուն հանդիպումից հետո բնականաբար հանդիպ հանդիպումից հետո ամբողջ ցանկացած հայտարարություն նույնաբովանդակ որеве այսպես բովանդակային բաժակավորական բնույթից բովանդակային որеве տեքստի parlunakum դրանից հետո հնչած տարբեր հարցազրույցներ հատկապես турքական կողմի հա իրանք են օրակարգ բերում քննարկող խնդիրների եւ այդ նոր նախապայմանը ի դեպ ես ուզում եմ այս համատեքստում հիշեցնել ճավոշովլուի վերջին հայտարարությունը Ուրուգվայից վերադառնալիս եւ ված տեքստով նշեց կողմերի միջև ինչ որ պայմանավորացությունների մասին հայ-թուրքական սահմանի հարցը նորից քննարկելու իհարկե որը ինչ որ մի բան կա քննարկելու հայ-թուրքական այնպես էլ հայկական կողմը անմիջապես երիկեց այդ պայմանավորացությունը ինչպես ճավոշովը ներ նշել այդ հայտարարությունը բայց էստեղ ի՞նչն է կարևոր որ սա արհեստական քննիր է ելվել է ուրակար, տեսեք ինչ կնարքում, է, են քննարկում էլի բերում են ընդ որում նշում են ճիշտ նույն գուցե դա տերունենա ճիշտ նույն դրամաբանության ինչպես այսօր Ադրբեջանն ու Հայաստանն հայաստան, իրականացնում այսինքն նոր ինչ որ գործ ընդantad սկսելու մասով սա գիտեք թվում է թե մի կողմից ժամանակային առումով մանևրը ժամանակ զգկելու բայց Բովանդակային առով ինքը ըստեղյցան դող աթակում այն երկրորդ կարևոր նախապայմանն է որը Ադրբեջանից հետո մենք նշել ենք բաց այդ հիմա երկրորդն է դա կարսի պայմանագրի հետ կապված խնդրին ակնկալում որ անենք կարսի պայմանագրի հետ կապված վերահաստատելու է հաստատելու այս թուը վերահաստատել։ Ընդամենը հայտարարություն են ուզում որ ասենք մենք ճանաչում ենք կարսի պայմանագիրը։ Դե ես չգիտեմ ինչպես է նրանք ցանկանում որտեղ ընդ որում այստեղ ես ուզում եմ համաձայնություն։ Բայց որտեղ մենք երբեք չենք հայտարարել, որ չենք ճանաչում։ Դե այստեղ կան հստակ ուրեմն հարցեր եւ դա սինդրոմ է турկական կողմի մոտ հատկապես այն պատմական հնարավորությունը որ կա որ կարող է լինել ինչ որ փ <li> <li>կոնե կարսի արդահանի արྩակրկին օրակարգ բերելու եւ դրանց <ýdans> հայաստանի միացնում այսքան այդ պատմական հանացումը այդ պայմանագրով կարծես թե մեր դիրքորոշմապուն հնարավոր նորմը այստեղ շատ է դարքի որ այս պայմանագրի շեշտադրումը միշտ կատարվում է հարավկովկասյան երեք երկրների մասով եւ ադրբեջանի եւ վրաստանի եւ հիմա փորձում են հայաստանի հետ եւ ասեն դորում այս խնդիրը նաեւ ըը որոշակի այսպես բարձություններ էր առաջացել նախորդ ֆուտբոլային դիվանագիտական ընդհացումը լա երբ որ թուրքական կոմոփորսլերը օրակարտ բերել եւ հայկական կոմը ունեցել էր լուրջ աջակցություն դրա հետ կապված հետո չոր պարլմենտար զավակցան է կան որ տեսպես բանևերի տեղ թողնուած որ ամեն մեկը յուրօգի մեկնաբանի այս խնդիրը բայց այս խնդիրը հենց այն 3 հիմնական նախապայմաններից է որը հայկական դաշտում միշտ ընդջել է այսինքն հայոց ցեղասպանության ճանաչման հարցը որ հայաստանը պետք է ակտիվացնի այո ակտիվիզն չտերսե որի կարսի պայմանագրի երկրկին հաստատման հարցը և իհարկե ադրբեջանի դիռքորշման հետ կապված եւ այստեղ էլի կարծես թե եղած մեսեջները գոնե թուրքական դաշտի երբոր վերլուծում ենք եւ նաեւ բաշտոնական հայտարարությունը բարձ երևում է որ ադրբեջանի հետ ամբողջովին ցորին դացը և կրկնակի հայաստանի վրա երկու հարաբերություններում ճշմարտություն գործանելու կորցարելի հնարավորությունը կա սահմանների հարցից դեզ ասեցի իսկ ցեղասպանության մասով էլ գոնե տեսնում ենք մենք որ կա որոշակի պայմանավորվածություն հատկապես հայաստանի կողմից այս ուղղությամ գոնե տեմպը թույլացնելու եթե ոչ արժամանակ այդ ուրեմն դա դաթարացնել այդ կապ։ Տեսեք դուք է փաստեցիք, որ Գրեթը բոլոր նախապայմանները կատարված են, Ադրբեջանի հետ կապված նախապայմանները կատարված են։ Ամերիկայի մյուս լեգնին մեծ հնարավորություն տվեց Բայդենը ցեղասպանություն բառը արտաբերելով, որ մի քիչ հանգստանանք եւ այդ հարցը ակտիվորեն չայտապնենք։ Ես չեմ կարծում, եթե պահակը Կարսի պայմանագրի մասն էլ հայտարարություն չի արվել, որտեղ չեմ կարծում որ դա ինչ-որ մեծ խոչընդոտ է, որովհետեւս դրա պատճառով մենք չգնանք Թուրքիայից հարաբերությունների կարգավորման։ Հիմա ի՞նչ են ուզում, ինչ են զգզքում, սա հասկանանք։ Պենսեք կատարված են, ասելը այդքան էլ ճիշտ չէ, ինչի՞ որտեւ Ադրբեջանի գործոնը շատ կարևոր է։ Մենք գիտենք, որ Թուրքիան եւ Ադրբեջանն ունեն որոշ հարցերում միասնական շահեր եւ դիրքորոշում։ Այսինքն այստեղ փորձ է արվում թուրքական կողմից զուգահեռ երկու գործընթացները, այսպես արեստակ զուգակցացն առումով իրարից տարբեր թողնելով բայց բովանդակային առումով վերել եւ զուգակցել այսինքն որտեւ տեսեք ադրբեջանի նախագահանը վերջնին իր հայտարարություններում նշում է որ ադրբեջանը կողմ է հա այդ գործ ընթացին բայց այսինքն ադրբեջանը եւս փորձում է պայմանավորելս գործ ընթացը որ դա կարող է լինել եթե հայաստանը դադարեցնի իր ցավալապաշտական մոտեցումները եւ Թուրքիայի տարածքային ճանաչի կամ Թուրքիայի ըստ դա դարձնում ենք։ Ո՞նց դա դարձնում ենք։ Դեր։ Անդրադասում ենք, էլի։ Դեր ուզում ասել, այսինքն Իրանով ինչ է ուզում ասել նախ Ադրբեջանը խոparse, որ հայկական կողմի ոչ թե հայտարարություններն ու մոտեցումներն է վերլուծում, այլ ուղղակի թույլ է տալիս, որ ինք խուղի ազդեցուննի գործընթացի վրա։ Իսկ եթե Հայաստանը չհամաձայնի Ադրբեջանի կողմից առաջ քաշած օրակարգին Ադրբեջանը ցանկացած պահի կարող է նաև դա դադարեցնել կամ բացառել կամ խոչընդոտել Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Պարոն Պետրոսյան, արդյոք կան հիմքեր, արդյոք կան հիմքեր, թնդելու որ հայ-ադրբեջանական գործընթացը նույնպես դանդաղել է հատկապես Ղարաբաղի հարցում, որովհետև վերջերս Մարիա Զախարովան Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարը հայտարարել է, որ կան խորը խորը դասս է կան տարածայնություններ եւ սա արեց այն համատեքստում երբ որ ինչ որ շտապողականությունը դրսավորում հատկապես արեմուտքի կողմից Կարգախորը Ադրբեջանի հետ հարաբերությունները այստեղ դանդաղել է հայ-դեմոկրատական գործընթացը թե ոչ գիտեք ռուսաստանին է քորոշով պայմանավորված չի ասել որ դանդաղել է այստեղ երևի թե ավելի շատ պետք է այլ միքիչaltesan units-ը դիտարկել։ Դե մենք գիտենք, բայց ծած նշվում է սա բազմաշարթ գործընթաց է։ Այստեղ կարծես թե ավելի շատ ռուսական կողմի դիրքորոշումն է կամ այդ ուղղությամբ փորձտնել, որ պետք է դանդաղեցնել գործընթացը երևի թելի, որտեղ այդ խնդիրը կա, կարքավիճակի խնդիրը։ Դամը օկնում է թե վնասում է։ Մեզ կոնսորտը ոկնում է իհարկե մեն դրա մասն ասում ենք այս պահին ունենք ժամանակ շահելու անգամ տեսեք այսօր ներքահաղական իրավիճակը բավականաչափ բարդ է չէ բայց այլ որոշակի արումը մանևրի տեղ է թողնում ինձ էս հարցը նախապատրաստել է որ ուզում է հարցնել այս ներքահաղական լարված իրավիճակը ամդիմության նախաձեռնած շարժումը ոկնում է արտաքին քաղաքական ֆրոնտին չէ իհարկե հնարավոր է եւ կարելի է օգտագործել դորում Ա, ես փորձում եי նաև էս վերլուծել կամ ցանոթանալ ավելի ճիշտ ադրբեջանի վերլուծական տարբեր քաղաքական ուժերի դիսկորսումները, ներքաղաքական հայաստան ներքաղաքական իրավիճակի մասով։ Այնտեղ իրենք ոնց որ հենց այդ տեսանկյունից են նաև megen բանով, որ կարծես թե հայկական կողմից փորձ արում դանդաղեցնել գործընթացը, բայց հայաստանը չպետք է, ադրբեջանը չպետք է նայտ են դեռինչ չի կատարում իր որտեւ սա հայտնել խորամանկ հայկական կողմից եւ այլն եւ այլն անգամ կա չպետք է ադրբեջանը ընդհանուր տեսակած սցենար է կնարկում եթե հայաստանի իշխանապահության գործընթացը նա անգամ դրան չպետք է սпасի ժամանակ տա հայերին այսինքն ադրբեջանում չեն հավատում հայաստանի այս ներքահաղական լարված իրավիճակի անկղճությունը եւ կարծում որ սա հերթական հայկական բեմադրությունն է այո տեսակետը մտցալի է որ այդ թերքերով նաև նման տեսակետ կար, որ սա այդ հերթական հայկական խորամանկության դրսևորումն է։ Բայց հա որ։ Ոնց ասա ատելությունը շատ է։ Դե հա, չէ։ Ես չեմ կարծում, որ մեր քաղաքական գործիչները այդքան լավ դերասան են, նայած որ որտեվ իրականում դուք ճիշտ նշեցիք, ատելության չափաբաժինըս գործընթացն աշատ մեծ է, որտեվ գիտեք, այս այս բանը կոնկրետ מאնավ երբ որ դրվում է խնդիրը, Արցախի փրկության խնդիրը, այստեղ ոչ թե պետք է դաշնամանքը խորանա, այլ հակառակը միասնություն, որտեղ սա համոզայինք։ Պարտությունը այն է, թե Հայաստանում իշխանապահությունը լինի։ Ես շատ լավ գիտեմ դեր գիտական հետակցությունների շարժանակը եւ չեմ փորձում դա ստանալ քաղաքական քննարկման դաշտ։ Ուրիշ բան եմ ուզում հարցնել։ Հայաստանում իշխանապահության բաղադի մարդական քաղաքական կուրսը կարող է փոխվել թե այսինքն մաքսիմումնաբար պետությունը կարողանալ եւ ցանկից աչուձախ կարող արկածախ հնդրություն դառնալ։ Դեսեք, քանի որ ներքաղաքական ոլորտի մասնագետ չեմ, չեմ կարող հստակ պատասխանել ձեր հարցին, բայց հիմա էլիտար չճանային քաղաքականության եւ նաեւ ըստ այն մեր տարածաշրջանի եւ մեր խնդիրների հետ կապված միջազգային քաղաքականության համատեքստում ես կարող եմ դիտարկել հարցը։ Տեսեք, եթե փոխվի իշխանություն, արտաքին քրսի առումով գոնե այսօր հերապարակում եղած ուժերի դիրքորոշումն ենք նայում, այստեղ ակնհայտ պրոռուսական ինչոր ուղեգից կա, հա այսքան միանշանակ է որ եթե հիմա անգամ ֆորցիարում հաննես բալանսավորելու եւ անգամ այս վերջին օրին ավելի այսպես արհամցան ուղության ակտիվացումը տեղ ունենում դա եւ ամտանունքության խորտի կարտու արի արդորս նախարարի այծերով է, է mm. առնվազն պայմանավորված շատ։ Մեծ Բրիտանիա Մեծ Բրիտանիա միջանահանգներ, չէ՞։ Գուցե գուցե իշխանապողության դեպքում այս ակտիվությունը իհարկե նվազի եւ այստեղ ավելի պրոռուսական դից գնա։ Հիմա սա կոգնի թե չի ոգնի, այս պահին եղած իրողությունների պայմաններում իհարկե ավելի շատ եթե մենք գоне ձգտում ենք Արցախի գоне ներկա կարգավիճակով ուրեմն ժամանակահատված երկա երկառածումը իհարկե այս պահին ռուսաստանի հետ աշխատանքը ավելի ամեր շարից է բխում բայց ինչ համա տեքստում նշեմ tesek դեռևս նոյեմբերի 9-ի այդ փաստաթղթի հստակ գրումից հետո ռուսաստանի դաշնության վարչապետը նախագահը անդրադառնալով էս պրոցեսին իր ջանքերին եւան հայտարարություն արեց որ ըստ էս ելելով եւ հայաստանի դիրքորոշումի միջազգային առից որ ամբողջ աշխարհը ճանաչում է գարաբա Ադրբեջանի կազմ, չէ՞, այնտեղ հաստատ նշեց, թե Հայաստանը անգամ չի ճանաչել, ինքի մասն է խոսքը, mm -hmm. եւ այդտեղ կարծես թե միջազգային հարցանմիջ ներառած նաեւ Ռուսաստանը, բայց նաեւ նշեց, որ կարկավիճակի հարցը պետք է թողնել ապագային, այսինքն իր համար մանևրի տեղ mm -hmm. թողեց։ Հիմա այն ամենը այս համատեքստում եւ Ռուսաստանի դեր քննոշումը հաշվառը, մենք տեսնում ենք որ Ռուսաստանի առակ կարկավարում Արցախյան հիմնախնդրի այնքան էլ ծերն ու թուչը։ Բայց միևնույն ժամանակ կը կննեմ, այս բոլոր վերլուծությունները պետք է անել ներքա աշխարհակական իրավիճակի պայմաններում եւ հնարավոր զարգացումների պայմաններում։ Այսինքն մենք ոչ որևէ մեկս չգիտի Ուկրաինական հակամարտության դեր ինչքան կձգվի Ռուսաստանի հնարավորությունները որևէ մեկը չի կարող գնահատել դեռ ինչքան կձգեն հնարավոր է ընդ որում ոչ ու հետքաված, այլ, այլ այլ շուջանով, մեր ուկրաինական ճակնաճամի պատերազմի հետ կապված այլեւ այլ տարածաշրջանում այս շահերը առաջում ավելու հետ կապված դիցուկ տեսեք եթե մի տեսական սցենարի եւս եթե մենք թողնում ենք արևմուտքի նախաձեռնած բոլոր ֆորմատները ընդ որում որի մասին անդրադարձական ռուսական կողմը ակնարկում է եւ աշխատում են քես ուղությամբ ռուսական ուղությամբ, հա, կգրկնում այս պահին դանդ մեզ ավելի ձեռնը, քան մեզ ձեռաչափերը, բայց արդյոք Ռուսաստանի հնարավորությունները հետագայում այնքան կձգիեն, որ կարողանա ինքը պահպանել իր դիրքավորումը, որտեղ տեսեք նույն փարուխի քարագլխի դեպքերը տեղունեցան ամենը մոտ 1 ամիս անց, հա, ուկրաինական չեկներն եւ Ռուսաստանի չկարվածավ կանխել։ քարող, Ես կս է բոլոր հաշվարկները պետք է ունենալ ցանկացած վերլուծություն կամ քաղաքականություն պլանավորելու առումով։ Շնորհակալ եմ, պարոն պետրոսյան։ Իսկապես հետաքրքիր ուսեն ու ի՞նչ դեզ է դեզ այդ հետաքրքիր։ Կհանդիպենք մոտապակայում, լավ եղեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Արভেলագետ Արմեն Պետրոսյանը առողջ չղեք։